Հարցը Լուսինե Բադալյանինն է, խնդրեմ։ Շնորհակալություն, այստեղ եմ պարոն Թաթյան, բարև ձեզ։ Նախ շնորհակալություն շատ հանգամանալից և ծավալուն զեկույցի համար, որտեղ դուք այսպես ոլորտ ոլորտ անդրադարձել եք բոլոր խնդիրներին, երբեմն նույնիսկ լուծումներ եք ընդեղ առաջարկում։ Ես կցանկանայի այս պահին մի փոքր խոսել պետական կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքին, հատկապես 32-րդ հոդվածին, որի համաձայն մինչև 2013 թվականի հունվարի 1-ը մարդկանց աշխատանքային ստաժը հաստատող հիմնական փաստաթուղթը աշխատանքային գրքույկն է, իսկ 92-ից մինչև 2013-ը ընկած ժամանակահատվածի համար հավելյալ փաստաթղթեր ևս անհրաժեշտ են, բայց կա մի խնդիր, բազմաթիվ քաղաքացիներ մեզ դիմում են, ես վստահ եմ ձեզ ևս դիմում են, ինչ-ինչ հանգամանքներում կորել է աշխատանքային գրքույկը, նրանց լուծարվել են կազմակերպությունները, որտեղ նրանք աշխատել են, մի խոսքով այս ամենի արդյունքում մարդիկ կորցրել են իրենց աշխատանքային ստաժը, այսպես ասեմ, որը տարիներ է և կենսաթոշակի վրա էական ազդեցություն կարող էր ունենալ։ Դատական կարգով հարցերը հիմնականում այնքան էլ հեշտ չեն լուծվում, մեծ մասամբ չեն էլ լուծվում, այս հարցի վերաբերյալ կցանկանայի իմանալ ձեր դիրքորոշումը և արդյոք լուծում տեսնում եք թե ոչ։ Տիկին Բադալյան, շնորհակալ եմ հարցի համար, սա իրապես կարևոր հարց է, ես չհասցրի ելույթում ներկայացնել։ Տարեկան հաղորդման մեջ կենսաթոշակի հետ կապված աշխատանքային ստաժի հաշվարկման խնդիրը շատ սուր է դրված։ Սա իսկապես մեր քաղաքացիների հուզող հարցերից է ամենակարևոր։ Սխալ դրա պատճառով ունենում են սխալ հաշվարկի դեպքեր, մարդիկ ընկնում են քաշքշուկների մեջ, ստիպված են լինում մի տեղից գնալ մյուսը, մի աշխատատեղից մյուսը, և դուք ճիշտ ակնարկեցիք, պատկերացեք, տարիներ են անցել նախորդ աշխատատեղից փաստաթղթեր բերելու խնդիրը, դեպքեր կան, և այդ կազմակերպությունը չի էլ պահպանվել առհասարակ, և պետական մարմինն էլ իր կարծեք թե գործառույթն է կատարում, բայց արդյունքում մարդը տուժում է։ Դուք ճիշտ եք ասում, դատական կարգով այստեղ մարդը որքան էլ փորձի դատարանների ծանրաբեռնվածության, այլ պատճառներով շատ երկար ժամանակահատված է։ Այնպես որ ես ձեզ հետ այս կիսում եմ այս մտահոգությունը, մենք առաջարկները ներկայացել ենք այնտեղ և օրենսդրական բնույթի առաջարկներ ունենք և նաև գործնական բնույթի, քանի որ մասնագիտական և խորքային է, միգուցե մենք համատեղ աշխատեինք և օրինակ հենց ձեզ հետ աշխատեինք այս ուղղությամբ, կարող ենք նաև մեր գործընկերների հետ էլ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ներգրավել և միասին աշխատել այդ հարցի վրա։ Ցանկանում եք արձագանքել, խնդրեմ։ Շնորհակալություն պատրաստակամության համար, թերևս բերում էի հենց դրան, քանի որ ներկայացնում եմ սոցիալական և հարցերի հանձնաժողովը, և վերադառնալով ևս մեկ հարց կցանկանայի ձեզ տալ, հատկապես դուք երկար խոսեցիք վերջին մեկ տարվա ընթացքում սոցիալական կայքերում նաև ատելության խոսքի մասին, նաև ձեր խոսքում նշեցիք մարդկանց, կոնկրետ մարդկանց դեմ թշնաման հրահարելու, ես ուզում եմ իմանալ, բավարար եք արդյոք համարում մարդու իրավունքների պաշտպանի կողմից բանավոր գնահատականը դրան տալը, այսինքն դատապարտելը կամ ինչ-որ արարքներ ողջունելը, թե կարծում եք, որ կոնկրետ քայլեր է պետք ձեռնարկել, ցավոք սրտի այդ քայլերի բացակայության պատճառով է, որ մարդկանց զրպարտելը և սոցիալական կայքերում ու ամենուր է կատելության խոսք տարածելը արդեն դառնում է մեր մշակույթի մի հատվածը, և մենք սկսում ենք հանգիստ դրան վերաբերվել, ինչ իմ կարծիքով խիստ վտանգավոր է։ Տիկին Բադալյան, առհասարակ սոցիալական ցանցերը կարևորագույն գործիք են, կարևորագույն նշանակություն ունեն խոսքի ազատության խթանման տեսանկյունից, և մեր երկրում տեղի ունեցած իրադարձությունները կարծում եմ ապացուցեցին դա, բայց այսօր սոցիալական ցանցերում առկա ատելության մակարդակը, անհանդուրժողականությունը մարտահրավեր է խոսքի ազատությանը, որովհետև ատելության խոսքը, բռնության կոչը, վիրավորանքը, սպառնալիքը չի պաշտպանվում խոսքի ազատության երաշխիքներով։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանին, մենք այստեղ տեսեք ինչպես ենք հիմնականում աշխատում։ Իհարկե արձանագրում ենք բոլոր խնդիրները, այո, հայտարարություններ, խնդրանք,
կրթական դասընթացների միջոցով լրագրողների հետ, մեր գործընկերների հետ աշխատելով, հորդորելով, որ օրինակ վերացնեն մեկնաբանությունները, որոնք պարունակում են այդպիսի մեկնաբանություն, բովանդակություն ունեն, քաղաքացիներին խնդրելով, հորդորելով, որ նրանք զերծ մնան նման մեկնաբանություններից, չառնչվեն առհասարակ հատկապես առերևույթ կեղծ օգտատերերի հետ, բայց այն ոլորտն է, օրինակ, ինչ կարող է անել այդ առումով մարդու իրավունքների պաշտպանը։ Մենք հանայվ ինչ ենք անում, մենք քրեական հետապնդման, եթե տարեր կան, դիմում ենք ոստիկանության իհարկե, պահանջում ենք, որ քրեական վարույթ հարուցվի, բայց ոստիկանությունն էլ ժամանակը սպառվել է։ Ներողություն։